պատմում, թե մորս երդի չոքիս մեր։ Մեր վակետեպ չեմ զդասկնեմ Սարդաշորիսով ստանդարդեպի նգանունին։ Դա կի դերտխել վիմ է որի պրոմ։ Սարսեպուկ ալատե սարի սասի ծոցկլոտ նիշտուն Դա մերոգորս պրեզիդենտի գավակետև ծելիցաչի երտխել բողսենեպաս նացիիս ճամթելովի շեսախև։ Նացիիս ճամթելովը առարի մարտոք վեբա։ Արմուս դա աթի պրոցենտի դահավադովեմիս սխորեպիս ծեստանահադակավ շիրևուլի։ Դգոմարեովա, ճանտոլուբիս դգոմարեովա, մայս վիքնեմ իս պրեզիդենտի, ռոմելից համաս գաղակատեպս դա գեղումնեմիտ, թպակ ալղզ է դա վիտգելա, ոտեսաց է ամողսենիպաս մոյիցպեն սակարծուլը, մաշին մյութտեպի